Ոչ միայն. Եվ Լևոն Տեր-Պետրոսյան հետ պատրաստ բոլոր ուժերի հետ որոնց հետ հանդիպել ենք այս ընթացքում։ Լևոն Տեր-Պետրոսյան հասարակական բոլոր ուժերի հետ մտավորականության հետ եւ իմ այն խմբակցությունը, որ երկրորդ անգամ է, առաջին անգամ չի։ Մասնավորապես կստակեցնու՞մ։ Փառուչիկա գործողություններին իրենց որոշակի իմաստով անելիքների եւ հասկանալու համար թե շահապարով են առաջ գնալու։ Իսկ ԿՊԵ-ը ամեն դեպքում հնարավոր է հանդիպում այստեղ։ Եկել են։ Լևոն Տեր-Պետրոսյան հետ հանդիպում լինելու է նշանակում։ Եկել են, Փայլակ ջան, եթե այստեղ են, ուզում են կհանդիպեն սիրով։ Մանավանդ որ այդքան զազրախոսել են։ Խոստովանության ժամը կարող է լինել, ինչու են զազրախոսել։ Բայց դեպ նոր ԿՊԱ-կանից մեկն ասում է, որ իրենք պետք է ապաշխարեն։ Ապաշխարեք։ Հասարակապես դուք Միքայել Սրբազան։ Ուրեմն, եթե զազրախոսության շքերթը շարունակվում է, ասեմ, որ 30 տարի է ամեն օր ապաշխարում է։ Լևոն առաջին նախագահի հետ կապված որոշ հարգելի պատճառ կա, որի մասին չեմ կարող պարզապես խոսել, ոչ մերժումի, ոչ էլ որևէ բան չկա, զուտ հանգամանքներով պայմանավորված։ Գուցե դեպը ձեր շարժումը ցանկանում, որ չի ստացվում։ Ինչի մերժել եւ չի էլ հաստատում, ճիշտ եմ ասում։ Ուրիշ պատճառ կա, առողջական, որ չեմ կարող նրա մասին խոսել։ Ընդ որում, եթե որևէ մեկը որևէ ձևով որևէ պատճառ ասի, որ այս պատճառով ես կասի, որ այս պատճառով ոչինչ չի չի։ Այսպես փոզան, երբ շարժումը հերքում է, որ իր թիկունքում Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ուժերն են, նրանք են կանգնած, բայց միևնույն ժամանակ դուք հանդիպում եք նախկին նախագահներին, նրանց քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, հանրությունը հանրության մոտ հարց է ստացվում։ Չի հակասում միմյանց այս հայտարարությունը։ Բացարձակ չի հակասում որևէ ձևով, եւ մեր երկրում գոյություն են քաղաքական ուժեր, ներառյալ նաեւ նախկին նախագահները։ Մենք ամենաառաջինից Բարքյանից ասել ենք, որ սա բոլորի շարժումն է, ոչ ընդդիմադիր, ոչ ընդդիմության, ոչ որևէ կուսակցության եւ նաեւ չակնկալիքների պայքարը։ Եվ այդ սկզբունքը մենք պահել ենք։ Եթե տեսնում եք շարժումամեջ տարբեր գաղափարական կողմնորոշման, ուղղության, երբեմն հակադրությունների մեջ գտնվող ուժեր կան, եւ դա բնական է։ Եվ ես ինչպես հանդիպել եմ շարժման ժամանակ Սերժ Սարգսյանին, երրորդ նախագահին, այդպես էլ մեր համակարգող խորհրդ համախորհուրդ պայքարի այս ընթացքը շարունակելու համար մենք որոշել ենք քաղաքական դաշտի բոլոր գործողների հետ հանդիպել անխտիր։ Եթե կարելի է, եւ առաջիկա հանդիպումը ձեր մեծ հավաքին աջակցելու, աջակցության հարց քննարկել, եթե աջակցության եւ չաջակցության հարց չկա։ Առաջին իսկ օրվանից մենք հայտարել ենք, ես կոնկրետ ասել եմ, որ եթե նույնիսկ ես մենակ եմ լինեմ, ես պայքարը պետք է շարունակեմ, որովհետեւ սա ինձ համար նաեւ որոշակի իմաստով իմ կյանքի կենսագրության մասին է։ Այսինքն, ես ուզում եմ Աջապայանի այն տեսակետը, որ ասում է, որ